Հաջորդ թեման, որին ուզում եմ անդրադառնալ, վերջերս տեղի ունեցած ողբերգական իրադարձություններն են, բոլորիս հայտնի ավտովթարները, որոնց արդյունքում մենք մեծ թվով զոհեր ունեցանք։ Բոլորդ գիտեք, որ ոստիկանությունում օրենքի նոր նախագիծ է մշակվել, որի հիմնական նպատակը կարգազանց վարորդներին ընդհանրապես երթևեկությունից հեռացնելն է, այսինքն այն վարորդները, ովքեր պարբերաբար և չարամիտ խախտումներ են թույլ տալիս, նրանք պետք է երթևեկությունից ընդհանրապես հեռացվեն, նախագիծ ազգային ժողովում է և կարծում եմ, մենք ազգային ժողովի հետ պետք է քննարկենք, թե ինչ ժամկետներում կարող ենք հնարավորինս շուտ այդ նախագիծը ընդունել, և այս հարցով կարծում եմ կառավարությունը պետք է նաև և ոստիկանությունը սերտորեն համագործակցի հասարակական կազմակերպությունների հետ, և հիշում եք, մի անգամ այդ թեմայով խոսակցություն ունեցել ենք իմ Facebook-յան եթերներից մեկի ժամանակ, երբ որ հնարավորություն պիտի ընձեռենք համապատասխան ծրագրային ապահովումը, որպեսզի քաղաքացիները նույնպես երթևեկության կոպիտ խախտումները արձանագրելու և դա ոստիկանության ուղարկելու հնարավորություն ունենան։ Ես տեղյակ եմ, որ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ներկայացուցիչները հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ արդեն սկսել են այդ աշխատանքը, և ոստիկանությունն էլ տեղյակ է այդ աշխատանքից։ Այստեղ խնդիրը պետք է հստակ արձանագրենք, որ քաղաքական կամքը և որոշումը կա, այստեղ այս որոշման տեխնիկական մասը ապահովելն է, որպեսզի այդ գործողությունները համապատասխան ծրագրային ապահովում լինի, որպեսզի այդ գործողությունները իրենք ինչ-որ ընթացակարգով մտնեն սովորական առօրյայի մեջ, բայց պարոն Օսիպյան, մենք այս թեմաներով մի քանի անգամ խոսել ենք, կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ հիմա հատկապես պետք է ճանապարհային երթևեկության նկատմամբ լինի կրկնակի և երրակի ավելի վերահսկողություն։ Իհարկե հասկանալի է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում և հատկապես 2018-19 թվականներին Հայաստանի Հանրապետությունում ավտոմեքենաների քանակի աննախադեպ աճ է արձանագրվել։ Այսօր աներևակայելի թիվ ավտոմեքենա կա Հայաստանի Հանրապետությունում, և մեծ ծավալով ներկրումները շարունակվում են, և դա իր հերթին բերում է մարտահրավերներ, և այդ մարտահրավերներին արձագանքը պետք է լինի հետևյալը, որ ոստիկանությունը ամենակոշտ միջոցները պետք է ձեռնարկի կարգազանց վարորդների նկատմամբ, ամենակոշտ միջոցները, և այստեղ էլի եմ ասում, պետք է հաշվի առնենք, որ վերջին դեպքերը ցույց տվեցին, որ այդտեղ որևէ հանդուրժողականություն չի կարելի ցուցաբերել, որովհետև խոսքը մարդկանց, մեր երեխաների, մեր հայրենակիցների կյանքի անվտանգության և առողջության մասին է։